Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ազատել Վեհարանը, դուք որպես կրոնական կազմակերպություն պատրաստ կլինե՞ք միանալ դրան։ Շնորհակալություն հարցի համար։ Եհովայի վկաները, ինչպես գիտեք, եթե չգիտեք, հիմա տեղեկացնեմ, հայտնի են իրենց չեզոքությամբ առհասարակ քաղաքական շարժումներին կամ այլ կրոնական կազմակերպությունների հետ առնչվող հարցերին։ Ուստի մենք բացարձակապես չեզոք ենք, նման հարցերում չենք ներգրավվում, սա է մեր պաշտոնական դիրքորոշումը։ Ուղղակի մամուլում տարածված տեղեկություններ կային, որ ամեն կրոնական կազմակերպությունից 500 հոգի ցանկանում է ներգրավել խումբ ստեղծելու ու Վեհարանը ազատելու համար։ Այդ տեղեկություններին ինչպե՞ս եք վերաբերվում։ Առաջին անգամ ձեզնից եմ լսում նման տեղեկություն, ճիշտ ասած չեմ էլ տեղեկացած չեմ։ Կրկնեմ երևի ասելիքս, որ մենք բացարձակապես չեզոք ենք, մեր չեզոքությունը հայտնի է տասնամյակներ շարունակ ամբողջ աշխարհում։ Ուստի մենք իրոք ոչ քաղաքական, ոչ միջկրոնական գործունեություններին չենք մասնակցում բացառապես։ Շատ լավ, այսինքն այս հարցի շուրջ դիրքորոշում որպես այդպիսին։ Չեզոք, չեզոք դիրքորոշում ունենք, չենք մասնակցում որևիցե քաղաքական կամ միջկրոնական շարժման։